սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ ինձ հետ հիմա այս տաղավարում ներկա են փոխվարչապետ Պարետ Տիգրան Ավինյանը, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ավելի քան 1 ամիս է անցել, ինչ Հայաստանում կորոնավիրուսի նոր տեսակի կորոնավիրուսի դրական ախտորոշման 1 ամիս է անցել, ինչ Հայաստանում կորոնավիրուսի նոր տեսակի կորոնավիրուսի դրական ախտորոշման առաջին դեպքից, եւ մենք ցավոք սրտի այս պահի դրությամբ չենք կարող խոսել համաճարակի հաղթահարման մասին, բայց մենք, ինչպես նախկինում ասել ենք, նոր փուլ ենք ազդարարում նոր տեսակի կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի առումով, եւ այդ պայքարի իմաստն այն է, որ մենք տեղափոխվում ենք այսպես ասած ապակենտրոն պայքարի փուլ։ Սա այս բառը եւ այս մեթոդը թերևս մեզ բոլորիս հայտնի է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից, եւ դրա հիմնական պատճառը, որ մենք այսօր գնում ենք այդպիսի լուծման, հետեւյալն է, որ ակնհայտ է, որ մենք առնվազն մինչև մյուս տարվա մարտ-ապրիլ պետք է շարունակենք ունենալ կորոնավիրուսի նոր դեպքեր, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել, եւ հետեւաբար մեր խնդիրն է վաղվանից ամեն ինչ անել եւ կեցության, համակեցության նոր պայմաններ ապահովել, որպեսզի մենք կարողանանք զուգահեռ ապրել կորոնավիրուսի հետ եւ ոչ թե փակված լինել, որովհետեւ համաձայնեք 1 տարի անընդհատ փակված մնալ հնարավոր չէ։ Եվ ոչ միայն 1 տարին է խնդիրը, այլև մեր աշխատանքը այս ընթացքի ինձ ցույց տվեց, որ եթե մենք այսօր իմանայինք, որ 1 ամիս էլ ամենախիստ ռեժիմով փակվելուց հետո մենք կարող ենք արձանագրել համաճարակի, համավարակի հաղթահարումը, կարելի էր գնալ այդպիսի լուծման, բայց մենք փաստացի արձանագրել ենք, որ դա իրատեսական չէ եւ հնարավոր չէ, եւ մեր վերջին 2 ամսվա վիճակագրությունը հենց դա ցույց տվեց։ Պարոն